Հունվարի 6-ին քրիստոնյա հայությունը հայ առաքելական եկեղեցու առաջնորդությամբ տոնում է Իսուս Քրիստոսի սուրբ ծնունդն ու Աստված հայտնությունը, փրկչի ծննդյան ու մկրտության հրաշափառ խորհրդանշմամբ։ Նվիրական տաղավար տոնի օրը միմյանց ողջունում ենք «Քրիստոս ծնավ և հայտնեցավ» ավետիսով, որին ի պատասխան հնչում է. Ի դեպ մենք հայերս միակն ենք, որ պահպանել ենք Քրիստոսի ծննդյան ճշգրիտ ամսաթիվը։ Սկսած 4 դարից քրիստոնեական մյուս եկեղեցիները հեռացան նվիրապետական ճշգրիտ կարգից, մինչդեռ ավանդապահ հայ առաքելական եկեղեցին հավատարիմ մնաց ակունքներին, փրկչի սուրբ ծնունդն ու հայտնությունը շարունակելով նշել միասին հունվարի 6-ին. Հունվարի 5-ի գիշերը ծնվավ մեր Տերը, հունվարի 6-ին 30 տարի դորդանան կիդում կնքվեց և պատվիրեց, որ բոլորս կնքվենք, որ դառնանք մայր եկեղեցու խաչի զավակներ։ Սուրբ ծնունդը Հայոց եկեղեցու 5 տաղավար տոներից գլխավորն է, հայ առաքելական եկեղեցու ծիսակարգի համաձայն դեռևս տոնի նախորեին երեկոյան ժամերգության ավարտին մատուցում է ճրագալույցի պատարակ որպես նախատոնակ։ Այս արարողությունից հետո մարդիկ տուն են տանում եկեղեցու աշտանակից վառված մոմերը, որպես աստվածային լույսի ու ջերմության խորհրդանիշ։ Հունվարի 5-ի երեկոյան սկսված տոնակատարությունը շարունակվում է հունվարի 6-ին հանդիսավոր պատարակի մատուցմամբ։ Այսօր փրկչի սուրբ ծնունդը փառաբանող աղոթքներ ու շարականներ հնչեցին նաև մեր տարածաշրջանի, մասնավորապես Մարտունու և Վերին Գետաշենի սուրբ Աստվածածնի անունը կրող եկեղեցիներում և այլ սրբավայրերում։ Յուրաքանչյուր եկեղեցում տոնական պատարագին հաջորդեց ճրորմեկի արարողությունն ու հիշատակ, որ հանան գետում Քրիստոսի մկրտության։ Այնուհետ սուրբ միորոնով ու խաչով օրհնված ջուրը բաժանվեց հավատացյալներին։ Բոլորիս տոնը շնորհավոր թող լինի։ Փառք Աստծո, վերջապես երկար տարիներ հետո մեր պապերի կառուցած եկեղեցին, մեր հավատավոր հարազատ քրիստոնյա զավակները վերակառուցեցին, վերահոսեցին, ջերմացրեցին իրենց ուժերով, իրենց աղոթքներով, մենք էլ այսօր կարողանում ենք մեր ժողովրդին աստվածային զորությունը բաժանել։ Մենք կարողանում ենք այսօր աստվածային մաքրությունը տալ մեր ժողովրդին, որի համար Փառք Աստծո, Տեր Աստված ամեն անգամ ծնգաչոք աղոթում են, որ մեր այս ժողովուրդը քրիստոնյա բռնցվենք, այլ ավելի զորանանք, այլ ավելի հզորանանք, ոչ միայն կարողանանք մեր եկեղեցին վերանորոգել, այլ մեր ճանապարհները, մեր դպրոցները, մեր խեղճ ու կրակ ժողովրդին, եթե յուրաքանչյուր քրիստոնյա երկու մարդ, երկու խեղճ մարդ պահի իր ձեռի տակը, մենք շատ լավ կապրենք, երջանկությունը հենց գտնվում է դրա մեջը։ Ուստի շնորհավորում եմ ազգաբնակության բոլորի տոնը, Քրիստոս ծնավ և հայտնեցավ, օրհնյալ է ծնունդը Քրիստոսի, հայ ժողովրդին թող լինի մեծ ավետիս։ Ջրօրհնեքի արարողությունից հետո եկեղեցու խորանի խաչը ժամանակավորապես ի պահ է հանձնվում խաչքավորին։ Մարտունու Սուրբ Աստվածածին եկեղեցու պարագայում այս պատվիներ արժանացել քաղաքապետը։ Հարգելի հավատացյալ ժողովուրդ, հարգելի մարտունեցիներ, շատ ուրախ եմ, որ արդեն քանի անգամ մենք հանդիպում ենք եկեղեցու բարարողությամբ ու եկեղեցին լեփլեցումը։ Ես համոզված եմ, որ մենք արդեն ժամանակն է, որ բոլորս պետք է հասկանանք, որ պետք է թեքվենք դեպի Աստծո։ Մենք ոչ թե մենակ Աստծուն պետք է թեքվենք, այլ թեքվենք դեպի մեկից մյուսին։ Հասկանանք, որ մենք այս երկրի վրա ժամանակավորապես կյանք ենք ապրում։ 100 տարեկան մարդ քիչ կա, ժողովուրդ ջան, բայց մարդը իր ապրած գործով է մնում մարդ։ Մարդը իրաց ապրած գործով է, որ պետք է Աստծու մոտը պատասխան տա, ոչ թե մենք մենակ պետք է Աստծուց վախենալով ծառայենք Աստծուն, այլ Աստծուն հավատալով պետք է ծառայենք Աստծուն։ Սուրբ ծննդյան տոնակատարության բաղկացուցիչն է նաև տնօրնեքը, որն էլ քահանաները կատարում են հունվարի 6-ից 13-ը, իսկ մեռելոցը հունվարի 7-ին է։ Հունվարի 7-ը անկախ կիրագի կլինի երկու շաբթի թե երեք շաբթի, մեռելների, ննջեցյալների տոն են, քան որ թողել են երկինքը, երբ գնացել են դեպի երկրից երկինք, որտեղ գրվել են տիրոջ հաղթանակած բանակին, և նրանց տոն է։ Մենք 5-ի գիշերը ճրագ լույսն ենք տանում, 6-ին մեռոն ջուրը, 7-ին այցելում ենք մեր ննջեցյալներին։